Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը մնացած պետական գերատեսչությունների հետ այս օրերին ծառայություն է իրականացնում, ինչպես Կորնիձորում, այնպես էլ Գորիսում գտնվող մեր կոորդինացիոն և հաշվառման կայանից, ինչպես նաև Վայքում արդեն մենք ունենք կոորդինացիոն կայան, որտեղ որ տեղի ունենում մեր Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված հայրենակիցների հաշվառում առաջնային կարիքի գնահատում, որից հետո հասկանում ենք, թե ով ունի կարիք միանգամից տեղավորվելու, և մենք առաջնային, այսպես ասած, իրենց կեցության խնդիրն ենք լուծում, և այն քաղաքացիները, այն մեր հայրենակիցները, որոնք որ ցանկանում են իրենց իսկ նախընտրած վայրերը գնալ, իրենք ազատ են որոշելու, թե որտեղ պետք է տեղակայվեն։ Բայց դա չի նշանակում, որ մենք նրանց հետ կապ չենք հաստատում և իրենց խնդիրներին չենք արձագանքում։ Այս օրերի ընթացքում մենք գործարկել ենք նախ առաջնային կարիքի հարթակ, երբ որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները կարող են արձանագրել իրենց կարիքները, և մենք այս պահի դրությամբ ունենք ավելի քան 3000 դեպքեր, և այս դեպքերի մասով բնականաբար գնահատում է իրականացվելու, և մենք առաջնային բոլոր տեսակի աջակցությունները, դրանք ամենատարբեր աջակցությունները կարող են լինել, սկսած սննդի կարիք, հագուստ, սոցիալական խնամքի որոշակի աջակցություն։ Մենք նաև այլ որ հարթակ են գործարկել, այսպես ասած, սոցիալական աջակցության քարտեզագրման հարթակ։ Մենք գիտենք, որ տարբեր հասարակական կազմակերպություններ, տարբեր նախաձեռնություններ ցանկություն են հայտնել այս կամ այն կերպ աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված բնակչությանը, և որպեսզի նրանց հնարավորություն տանք նեցուկ լինել այս գործընթացին և ճիշտ տեղաբաշխենք ռեսուրսները, այս հարթակում մենք ավելի քան արդեն 170 առաջարկ ենք ստացել, և կրկին կգնահատենք կարիքները և դրանք համապատասխան կուղորդենք։ Ասեմ, որ մեր Լեռնային Ղարաբաղի հայրենակիցներին, որ մենք մեր աշխատանքները պլանավորում ենք կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ կտրվածքում, և այս պահի դրությամբ մեր խնդիրն է, որպեսզի մենք նրանց հնարավորություն տանք տեղակայվելու, մենք հայտարարել ենք, որ մեր գործընկեր կառույցի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ միասին հյուրանոցային, հյուրատնային հնարավորություններից բացի կամ վարձակալության բնակարաններից հնարավորություն պետք է տանք, որպեսզի մեր հայրենակիցները օգտվեն, դրանից հետո կարիքների ամբողջական գնահատում իրականացնելուց հետո մենք կարողանանք կոնկրետ արդեն ծրագրեր ներկայացնել։ Ասեմ, որ մենք գործարկել ենք նաև թեժգիցը 114, և այս օրերի ընթացքում ավելի քան 6000 զանգ ենք ստացել ամենատարբեր խնդիրներով, և այդ խնդիրները հաճախ վերաբերվում են ոչ միայն սոցիալական ծառայությանը, այլ նաև մեր մյուս գերատեսչություններին, և տրվել է համապատասխան խորհրդատվություն, ինչպես նաև ուղղորդվել է այն պետական, բոլոր այն պետական գերատեսչություններ, որոնք այս կամ այն կերպ առնչվում են խնդրին։ Մենք մեր միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային կենտրոնների միջոցով, մարզպետարանների միջոցով և բոլոր այն կոորդինացիոն կայանները, որի մասին արդեն մենք հայտարարել ենք Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, տարբեր բնակավայրերում, հասցեները կան հրապարակված, կան հեռախոսահամարներ, մեր միասնական սոցիալական ծառայության աշխատակիցները սերտ համագործակցում են, որպեսզի մենք հնդացս այս գործընթացի նաև կարիքի գնահատում իրականացնենք և կարողանանք հասկանալ, թե առաջիկայում ինչպիսի ծրագրեր պետք է առաջարկենք միջնաժամկետ և երկարաժամկետ մեր հայրենակիցներին։ Շատ կարևոր էր ձեր մեջբերումը, որովհետև պետք է նշել, որ տարածքային կառավարման նախարարությունը ևս արդեն նախորդին հրապարակել է տարբեր մարզերում կոնտակտային անձերի տվյալները, որոնք տարբեր համայնքներում կարող են արդեն ծառայությունների ամբողջ սպեկտրը ներկայացնել, և շատ կարևոր է այստեղ պետական բոլոր գերատեսչությունների համակցված աշխատանքը։ Պարոն Ներսյան, ինչ աշխատանք է տարվում կամավորների հետ, ինչպես եք մտադրված իրենց ներգրավել և ինչ գործընթացներ են տեղի ունենում այս ուղղությամբ։ Ասեմ, որ նախ արդեն իսկ և Գորիսում, և Կորնիձորում ներգրաված բազմաթիվ կամավորներ կան, աշխատանքներն իրականացնում, և մենք գործարկեցինք կամավորների հերթագրման հարթակ, և այս պահի դրությամբ այդ հարթակում գրանցված ունենք ավելի քան 650 կամավորներ։ Մենք
ձեր նշած տարածքային ենթակառուցվածքների, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության կողմից գործարկված այդ կոորդինացիոն կայանները, որ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում, համայնքներում կան և որոնց հասցեները ուրեմն հրապարակված են, մենք համապատասխան կարիքը գնահատելուց և պահանջը հասկանալուց հետո մեր կամավորներին ուրեմն կուղորդենք այդ համապատասխան կենտրոնը և առհասարակ բոլոր այն վայրերը, որտեղ որ այս կամային սոցիալական ծառայություն կամ աջակցություն է տրամադրում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ազգաբնակչությանը, մենք մեր կամավորների ներուժը կօգտագործենք այդ ուղղությամբ։ Եվ այս առումով ասեմ, որ այդ հավաքագրումը շարունակվում է և մենք վստահենք, որ այդ թվերը կմեծանան, որտեղ բազմաթիվ զանգեր ենք ստանում նաև թե ինչու որոշվեց այս հարթակը գործարկել, որտեղ թեժգծի զանգերից նաև մի մասը վերաբերում էր հենց մարդկանց կամավոր աշխատանքի ցանկությանը, որոնք որ կրկին ցանկանում են ինչ-որ կերպ իրենց հայրենակիցներին աջակցություն ցուցաբերել, և մենք որոշեցինք, որ կամավոր աշխատանքի հնարավորություն պետք է տանք մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, տեղեկացնեմ, որ սեպտեմբերի 19-ից ռազմական գործողությունների, ինչպես նաև Ստեփանակերտի հարակից տարածքում տեղի ունեցած պայթյունի հետևանքով Հայաստան է տեղափոխվել 237 բուժառու, որից 142-ը տեղափոխվել է ուղղաթիռով և 95-ը շտապօգնության մեքենարով, այսօր պլանավորվում է շուրջ 80 բուժառուի տեղափոխում, և նրանցից ոմանք այժմ բուժում են ստանում հենց հիվանդանոցներում, որոշ մասը դուրս գրվել է, և այդ տվյալները հաջորդ մեր միացման ընթացքում ձեզ կներկայացնենք։ Պարոն Մկրտչյան, բայց մեկ նկատ առնում, ես գիտեմ, որ նաև ձեր նախարարության կողմից ուղղորդված անձին կան, որոնք այս պահին հիվանդանոցներում են, ինչ ծառայություն են մատուցում և ինչ են վերահսկում տեղում։ Միասնական սոցիալական ծառայության մեր աշխատակիցները, սոցիալական աշխատողները այս պահին ծառայություն են իրականացնում բոլոր այն հիվանդանոցներում, որտեղ որ մենք ունենք վիրավորներ, ինչպես ուրեմն Ադրբեջանի հարձակման արդյունքում վիրավորվածների պարագայում, այնպես էլ այս պայթյունի պարագայում, երբ որ մենք ունենք տարբեր վիրավորներ և Հայաստանի Հանրապետության Երևանի տարբեր հիվանդանոցներում, մեր միասնական սոցիալական ծառայության սոցիալական աշխատողներն այնտեղ իրականացնում են կարիքի գնահատում, հասկանալու համար նրանց ընտանիքի անդամները, որոնք նույնպես բռնի տեղահանված են և գտնվում են այս պահին Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում, ինչպիսի կարիք կա, ինչ աջակցության անհրաժեշտություն կա, ասեմ, որ մենք նման ծառայություն իրականացրել ենք նաև նախորդ տարի սեպտեմբերյան դեպքերից հետո, երբ որ մենք կրկին ունեցանք որոշակի թվով վիրավորներ։ Այս կարիքների գնահատումը բավականին կարևոր է, որովհետև մենք սոցիալական վերականգնողական, սոցիալական ինտեգրացիայի տարբեր ուրեմն ծրագրեր բնականաբար իրականացնենք, նաև իրականացրել ենք նախկինում, ասեմ, որ այստեղ շատ կարևոր եմ համարում ես նաև հոգեբանների աշխատանքը, ներգրաված են նաև հոգեբաններ այս աշխատանքում, և մենք այստեղ սերտ համագործակցում ենք ինչպես առողջապահության նախարարության, այնպես էլ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մեր գործընկերների հետ, որպեսզի մենք կարողանանք նրանց համապարփակ ծառայություններ մատուցենք, որտեղ այս դժվարին իրավիճակում շատ կարևոր է, որպեսզի մեր հայրենակիցները, որոնց ընտանիքի մի մասը ուրեմն գտնվում է Հանրապետության ինչ-որ մի հատվածում և ունեն վիրավորներ, որոնք որ հիմա բուժում են ստանում հիվանդանոցում, այսինքն կարողանանք մենք հնարավորինս նեցուկ լինել և թեթևացնել նրանց խնդիրներ և համապատասխան ուրեմն ծառայություններ տրամադրել։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, կարևոր եմ համարում նաև ընդգծել մեկ հանգամանք, որ մեր ներկայացված թվերի համաձայն 42,500 անց հատել է Հակարիի կամուրջը, բայց նրանցից շուրջ 22,800-ն է հաշվարվել։ Ինչ է տեղի ունենում այն անձանց հետ, որոնք չեն հաշվառվում, այսինքն Հակարի կամուրջը հատելուց հետո չեն գնում Գորիսի կամ Վայքի կենտրոն և միանգամից մեկնում են իրենց կեցավայր։ Հետադարձ ինչ-որ կապ կա հաշվառման, որպեսզի կարիքի գնահատում լինի և մյուս խնդիրները առաջ քաշվեն։ Մենք այս մասին հայտարարել ենք, որ բոլոր այն ուրեմն Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները, որոնք որ չեն հաշվառվել և որոնց մասին մենք տեղեկատվություն չունենք, շատ կարևոր է, որպեսի նրանք միասնական սոցիալական ծառայության մեր տարածքային ուրեմն կենտրոններ կարողանան կապ հաստատել, բացի այդ ուրեմն մեր մարզերում և համայնքներում
արդեն իսկ գործող կոորդինացիոն կենտրոնները, հաշվառման կենտրոնները, որտեղ որ մենք գիտենք հասցեներ, գիտենք հեռախոսահամարներ, շատ կարևոր է, որ այնտեղ հաշվառվեն, որովհետև դա մեզ հնարավորություն է տալու հասկանալու ամբողջական պատկերը, ամբողջական կարիքները գնահատել և ծրագրեր ներկայացնել։ Ես ասացի, որ մենք այս կարճաժամկետ պատասխանից հետո, արձագանքից հետո պետք է միջնաժամկետ և երկարաժամկետ ծրագրեր իրականացնենք և այդ ծրագրերի հստակ շահառուների շրջանակը հասկանալու համար և արդյունավետ ծրագիր իրականացնելու համար մեզ համար խիստ կարևոր է, որպեսզի մենք հաշվառման ամբողջական պատկերը հասկանանք, որպեսզի կարողանանք առավել արդյունավետ ծրագրեր իրականացնենք։ Ասեմ, որ մենք այս պահին արդեն իսկ շրջանառության մեջ ունենք մի նախագիծ, որը հնարավորություն է տալու մեր Լեռնային Ղարաբաղի հայրենակիցներին ուրեմն օգտվելու բնակարանի վարձակալության և հյուրընկալության ծրագրից, և սա մենք նախատեսում ենք երեք մարզերում իրականացնել՝ Սյունիքի մարզ, Վայոցձորի մարզ և Գեղարքունիքի մարզ։ Այս ծրագիրը ունենալու է ևս մեկ բաղադրիչ, մենք տրամադրելու ենք մեր հայրենակիցների նաև սննդի քարտեր, որպեսզի պարենային զամբյուղին համապատասխան գումարով, որպեսզի կարողանան այդ պարենի խնդիրները լուծել, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ նաև դիմաց ձմեռ է, չենք բացառում, որ նաև կդիտարկենք ապագայում որոշակի կոմունալ ծախսերի փոխհատուցման ուրեմն հնարավորությունը։ Այսինքն ինչ է նշանակում, մեր այն հայրենակիցները, որոնք որ չեն հաշվառվել և օրինակ տեղափոխվել են Կոտայքի մարզ, Արարատի մարզ, Արմավիրի մարզ, նրանք նույնպես հնարավորություն են ունենալու այս ծրագրի գործարկման պարագայում մասնակցեն և շահառու դառնան այս ծրագրի, այսինքն վարձակալությամբ բնակարանի աջակցության ծրագրին կամ հյուրընկալության ծրագրին, որտեղ որը որ մենք նախկինում ունեցել ենք, սա նաև շատ լավ է սոցիալականացման առումով, որտեղ Հայաստանի Հանրապետության մեր քաղաքացիները կարող են իրենց տանը հյուրընկալել Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին և դրա դիմաց ստանալ որոշակի աջակցություն։ Ավելի մանրամասն մենք այս ծրագրի մասին ուրեմն կխոսենք, կհանրայնացնենք, բայց այս պահի դրությամբ շրջանառվում է այս նախագիծը և կարևոր է ևս մեկ անգամ շեշտել, որ մենք թիրախ ենք ընտրել երեք մարզեր՝ Սյունիքի մարզ, Վայոցձորի մարզ և Գեղարքունիքի մարզ։